նույն Նիկոլ Փաշինյանը թող գա այսօր կանգնի մի հատ իմ տան մեջ ու գնա բանկից փողեր են վերցնում, որ իմ տունը քանդեն։ Հիմա ես ուզում եմ առաջին հերթին Հայկ Մարությանին բերեմ պատասխանատվություն։ Տարի ու կես ես հանցագործին տվել եմ իրենց, բայց փաստորեն իրենք հանցագործին նորից բաց թողեցին իմ վրա։ Իմ ընտանիքին, իմ տիկնոջը գործից հանեցին։ Երկիր, պետություն, պետականությունը կապ չունի իշխանության հետ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Սասուն ազգագրական երգի պարի խմբի ղեկավար, Գաթա բենդի հիմնադիր Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չնշելու համար, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, վերջերս ձեզ չենք տեսնում երկարվեստում, բայց այդ ձեր մշակութային կյանքում ասպարեզում չենք տեսնում ձեզ, ինչ-որ խնդիրներ են առաջացել, կմանրամասնեք։ Անկեղծ ասած ուրախ եմ, որ հրավիրել եք, այս թեմայով չէի ուզում զրուցանալ, բայց անձնական խնդիր է, եթե այսպես գնա, էլ չեմ ստեղծագործելու մեր երկրում, էլի, որտեղ չկա կարգ, չկա կանոն և չկա իմաստ և չկա խորհուրդ։ Օրենքը կա, բայց օրենքը չի գործում, սրա մասին է խոսքը, ու հիմա խնդիրը ավելի շատ կապված է իմ ընտանյական, տենց ասաց, ընտանիքի, տան, տնտեսության, մշակութային կենտրոնի հետ, ու շատ սարսափելի կարելի ասել, հա, եսպես բան չեմ տեսել ես, չկա, այդպիսի բան չեմ կարծում, մենք ուզում ենք ասենք մի բանից ազատվենք, մյուս բանից մեջ գոնե մեզ լավ զգանք, բայց բանից պարզվում է սուտ ասաղ։ Նյութապաշտության մեջ խեղտված ենք, խնդիրը սրանումն է, ու ես անկեղծ ասեմ արդեն վաղուց չեմ կարողանում ստեղծագործել։ Մանրամասնեմ խնդիրը, ես ունեմ տուն, իմ տունը 91 թվականից կա, այդ տունը եղել է առաջ, այդ տարածաշրջանը, որ ես ստացել եմ այդ տունը, նվիրատվության պայմանագրով ձեռք են բերել տուն, տնատիրություն և հողամաս, 880 քառակուսի մետր հողով։ Դա ինձ տվել է, ոնց որ ասաց, պետություն է, այդ մարդը եղել է սեփականատեր և ես իրենից եմ ստացել, ոչ մի չափագրում, ոչ մի բան չեմ արել, ոնց որ պատկերացեք, ես տվել է ինձ, այդպես ես համաձայնվել եմ, ստորագրել եմ։ Այստեղ հատակագիծն է, հա։ Հա, սա հատակագիծն է։ Հետո դրանից հետո տարիներ շարունակ, ասենք, եղել է այդտեղ ձեթի հալեսման տեղ, եղել է գոմ, եղել է տենց մեծ տնտեսություն այդ խորհրդային տարիներին, մարդիկ եկել են, ապրել են այդտեղ, ասենք աշխատել են, սկզբից աշխատել են, հետո գնացել են, ասենք իրենց տները, չգիտեմ։ Հետո տարին տարվա վրա ստացվել է այնպես, որ այդ ձեթի հալեսման տեղը, այդ գործարանները կամաց-կամաց էլ չի զարգանալու առումով, վերացել է, մարդիկ եկել են, մնացել են տեղ, որպես մեկ եղել է ամբողջ այդ տարածքի սեփականատերը, մշակը, մյուսները որպես տվորներ եկել են, ապրել են, հետո խորհրդային տարիներին ստացել են տուն, գնացել են, այսպես, ու ասենք ինքը պատկերացեք եղել է մետր ու կեսանույց ավելի երկար, տենց ասած հաստության պատեր են եղել, հա, ես էլ ստացել եմ դա ամբողջությամբ, այդ ով որ եղել է այդտեղի սեփականատերը, եղել է իմ տան, չէ, եղել է այդ ամբողջ բակի լիազոր մարմինը, հետո մինչ իմ տունը, կարելի ասել այդ հողաշյուն տունը, ժամանակին էլ կա այդ ամբողջ փաստաթղթերը, ինչ խոսում եմ, դրա փաստաթղթերը ամբողջ տուն են, վթարային, ես իմ ձեռքով քանդել եմ, իմ ձեռքով կառուցել եմ ու ուսեցել եմ միշտ այդ գրանցեմ ժամանակ առ ժամանակ բանին, հետո խնդիրներ եղել այդ, ասենք կադաստրի հետ, միսի, ու 30 տարի ես այդ խնդիրների մեջ եմ, երբ որ գալիս է ժամանակը հողի, գույքի և այլ, և այլ, և այլ, ես եմ հիմնական սեփականատերը, ես եմ ամբողջ այդ գույքի, հողի, աղբի վճարողը, եղել առիթ, որ ջղայնացել եմ, ասել եմ չէ, դադարանով, քաղաքապետարանով, հարկադիրով ստիպել են ինձ, որ դու ես դրա տերը, միակ կվճարես, կվճարես, չէ, տուս, տուգանք, ամեն ինչ արել եմ, ու ասենք եթե չարվել էր, երևի տանեին ինձ բերդ կնստացնեին կամ ինչ-որ բան, ստիպել են դա, այն դրա, ասեմ, հիմիկվանից տեսեք, ես բոլորը փառք ասվես, ամեն ինչ ունեմ նկարած, այդ ասիկ պահած, ոչ թե նկարած, այս անդորագրերը ունեմ, հասել է եկել է մի պահ, հիմա տարբեր մարդիկ գալիս են այդ հողի վրա, գրանցում են, դառնում են սեփականատեր, իրանց իրավունքներն ունենում են, ես մնում եմ, սենց ասած, մոլորված վիճակի մեջ։ Հիմա խնդիրը ո՞րն է, եկել են այդտեղ մի քանի
տներ կային էլի, այտենց բանով, ու ահագին մեծ բակ, կանաչապատված եւ այլ եւ այլ։ Ժամանակին այդ տները այդ մի 5-6 տուն են գնել, հետո իրենց բակային բաներով որոշել են, որ ինչ որ բան այդտեղ կառուցվի։ Երբ որ եկան մոտեցան այդտեղ, խոսում էին, բան ինձ ասացին, որ 20 մետր հեռավորության վրա մենք մեր այտենց ասած կառուցն ենք անում։ Ես չգիտեմ ինչ կառուցարվում, ինչ չափի, ինչ նորմալի խաբար, տեղեկություն չունեմ։ Ընդամենը վստահել եմ իրենց, որ 20 մետր հեռավորությունը, գիտեմ, ըստ օրենքի, ըստ կարգի դա արվելու է։ Հետո ըստ օրենքների հետ կապված հիմա որ մեզ խնդիրներ են առաջացել, ես հիմա խոսում եմ զուտ օրենքից, իսկ իրանք խոսում են նյութապաշտությունից եւ գումարից։ Դադարանից բռնած, չգիտեմ, քաղաքապետարանից, որտեղ որ գնում ես, իրանք նյութապաշտությունից են խոսում, ասենք ըստ օրենքի, ըստ կարգի։ Անիմ իրենք վերցել են շինթուրքության օրենքը եւ իրավունք ունեն իմ անձը սպանեն, իմ ընտանիքը սպանեն, իմ գույքը փչացնեն, որովհետեւ իրենք շատ ներդրում են անում, թե մեծ գումարներ են աշխատում, ասին փող են վերցնում, բանկից փողեր են վերցնում, որ իմ տունը քանդեն, բիզնես անեն, կրկնակի աշխատեն իմ հաշվին։ Եվ խնդիրը նաե որ այստեղ կար այս օրենքով խոսենք հիմա։ Հայաստանի հանրապետության օրենքը քաղաքաշինության մասին։ Հանրային լսումներն ասա։ Ես ես եթե օրենքը կա Հայաստանի Հանրապետությանն ու ինչի ներկա չեմ, ինչի տեղեկացված չեմ, ինչու համաձայնության չեն եկել ինձ հետ, որևից հետե ոչ փաստաթուղթ եմ ստորագրել, ոչ մի բան չեմ արել, նամակ չի եկել, ոչ մի բան, սա իրահերթին անցանք։ Հետո դրան գումարած ասենք, երբ որ ես տեսնում եմ այս մարդկանց անօրեն աշխատանքը, անօրեն աշխատանքը, այդ կատլամաները փորել, գարաժները բանանել, ու իրենք որ խոստացել են 20 մետր պետք է հեռու լինել, դրեցին սյուները, արդեն հարկերի սյուները, մենակ բանն է, այդ սյուները, բաները, արմատուրեքը, բան, այդ ժամանակ ես հասկացա իմ վտանգը ու բողոքեցի քաղշին տեսչուչուն, եկան, կասեցրեցին, տուգանեցին, գնացին։ Միևնույն ժամանակ հարցը բարձրացրեցի Երևանի քաղաքապետարանի ավագանու նիստին։ Հարցը բարձրացրեց, շոշափեց իմ անունը, իմ անուն ազգանունը, որ Անդրանիկ Սարգսակյանի հետ խնդիր ունեք դուք։ Ինչ է կարել։ Իրենք ասել, խոսացել են այնտեղ, մենք բանակցում ենք Անդրանիկ Սարգսակյանի հետ, բայց ոչ մի բան։ Այդ ամենը չէ, ոնց որ ասած, հանցագործին բռնեցի, տվեցի պետական այրերին։ Ասենք Մարությանն էլ էր տեղյակ, հետո որոշեցի, որ ես ինքս մտնեմ, կազմակերպեմ, մտնեմ Հայկ Մարությանի մոտ, ասեմ, եղբայր, իսեր ասու, դու գիտես, այստեղ լրիվ անօրեն գործողություն են անում, շինարարություն են անում, իրոք տեղեկացված ես, թե չէ։ Այն դեպքում դեռ հələ որ արդեն կասեցված է, դուգանված է, ուրեմն ավականին գիտեր, այտենց էլ չստացվեց, պատերազմ էր, այդ կորոնան էր, մի քանի անգամ զանգել եմ անկեղծ ասեմ իր ընդունարանում, բազմաբաց աբայս չի, հետո տեսա որ չեմ կարողանում հանդիպեմ, իսկությունը բացատրեմ, նամակ գրեցի որ հասկանա իսկությունը, այդպես էլ չստացվեց իր հետ հանդիպելը։ Տեսնեմ այս մարտիկ բան դեկտեմբերի 22-ին Հայկ Մարությանը, ասենք ինչ թուլա ուշին թուլտություն կամ ինչ որ բաներ պետք է ստորագրել, դա իր խնդիրն է, բայց քանի որ իմ տան հարցը ու այս հարցը, որը արդեն բարձրաձայնված էր ավագանու եւ ասինք այդ քաղտեսչյան կողմից դուգանք կար, կասեցված կար, միանգամից չի անդրադարձել այդ անաստվածի մարդը, բա ինչ եղավ Անդրանիկ Սարգսակյանի գործը, վերջիվերջով հանցագործը ձեր ձեռքում է, եղբայր։ Հետո վերել էին անվստահություն այդ մարդուն, իրեն հանեցին գործից։ Հիմա ես ուզում եմ առաջին հերթին Հայկ Մարությանին բերեմ պատասխանատվության։ Իմ երկիրը ասում էր կոռումպացված է, ասում էին որ բանա, չգիտեմ, օլիգարխներ են, եսիմինչեր են, մենք պետք է բռնենք, պետք է դադենք, ուր են, թող բռնեն, բերեն։ Տարի ու կես ես հանցագործին տվել եմ իրենց, բայց փաստորեն իրենք հանցագործին նորից բաց թողեցին իմ վրա։ Գնաց, ու մինչև օրս դրա լուծում չեն տալիս։ Ու ինչի համար է սա ցույց տալիս այս օրենքը, եթե լիներ,
սրան ես արդեն կնպաստեի, եթե այնտեղ կգայինք հայտարարի կհասկանայի իսկական իմ անելիքները, հա, հանրային լսումներից հետո կամ չստորագրեի, համաձայն կլինեի, կամ չէ, հիմա ոնց խոսում ես, ասում են, դե փորձագետների եզրակացություններ են բերել եւ այլ եւ այլ։ Հիմա իրանք փորձագետներին էլ եմ տեսել, լսում ու դադարանին էլ եմ լսում ինձ էլ։ Փորձակ էս էլ հանրապետության, Հայաստանի հանրապետության սնիպի նորմերն է։ Գրած 2-3 հարգից բարձր շենքերի կողք պետք է լինի ամենաքիչը 18-ից 20 մետր հեռավորության կառույց։ Դա սնիպի նորմերն է, որը ասենք լույս, հեռավորություն, մարդկային տան մեջ ապրելն է, սա օրենքն է, չգիտեմ, ես չեմ հասկանում։ Հիմա օրենքներով եմ խոսում իրանց հետ։ Հետո մինչ այդ արդեն որոշեցի, ես արդեն հապչեպ բան անեմ, տամ դադարան, դադարանից հետո որոշեցի, որ դադարանը ինքը մինչև էլ բերեմ մասնագետներ, փորձագետներ, որպեսզի կարողանան իսկությունը տան, եզրակացությունը տան։ Դադարանը երկու ամիս կասեցրեց, մեզ լսելով բանով, այս ներողություն կասեցրել է, ուրեմն այս փորձագետին հազիվ կարողացանք մենք արագ-արագ մի ձևի հասնենք, որ տեղեկանա, թե ինչ է կատարվում այստեղ, ըստ այս հրշեջի հետ կապված, չափերի հեռավորության հետ կապված, այս բան մասնագետի եզրակացությամբ ներկայացրեցինք դադարանին, եւ հետո այնտեղ ներկայացրեցինք, որ մնացած բաները, եզրակացությունները մենք հետո կբերենք, իմանալով, որ բանը դատ պետք է արվի։ Բայց այնինչ, մեր սիրելի դատավորը, սրանք հետո տանում են, ուրեմն, ուրիշ փորձագետների եզրակացություն։ Իսկ ով է դատավորը? Զարիկյան։ Տանում են ուրիշ փորձագետների եզրակացություն, ինչ որ այնտեղ, չգիտեմ, ինչեր են գրել, անկեղծ ասած չեմ էլ բան արել, որ իրենց փորձակնությունները ճիշտ են, տեղին են, մի հատ էլ ավել փորձագետի են տանում, հետո ավելի շատ այդտեղ կարող եմ ասեմ, որ հիմնավորում են 4 միլիոն դոլար, հա, այնպես ասեմ, բանկից վարկ են վերցրել, որ իրենք տուժելու են, չի աշխատելու իրենց բանվորը, չի աշխատելու իրենց շինարարությունը, բան, եւ դատավորը ավելի շատ հենվելով, հիմք ընդունելով բանը, նյութը, քանց մարդկային արժեքը, ես այնտեղ նշում եմ, որ իմ տունը նախ ասեմ, տունն էլ է քանդել, իմ տունը քանդել են, կողքի տունը քանդել են, ու այդտեղ իրենց սունն է դրված։ Հա, ել չեմ ասում, որ դադավորը ինքը որոշում է, որ ավելի գերադասելի է նյութապաշտությունը, քանց թե մարդկային արժեքը։ Հասկանում եք, ու հիմա ուզում եմ հասկանամ աշխարհում կամ մարդկության մեջ որտեղ է ընդունված, որ առաջնային համարվում են նյութա, ասենց ասած, պաշտամունքը։ Այդտեղից հետ ես վերցրել եմ հաջորդ, ես ձեզ ասեմ, բերել եմ արդեն մասնագետներին, հիմա ցույց եմ տալիս մյուսը, որ նայեք, սա մյուս փորձագետի եզրակացություն է, որ պետք է ներկայացնեի դադարանում, ոնց է քանդել իմ անձնական տունը եւ մտել 3 մետր իմ տան մեջ։ Սա այնտեղ տներ կային, այդ նույն հին տները, որտեղ ապրում են, այստեղ քանդելա, մտելա, սա հաջորդ փորձագետի եզրակացությունն է։ Մյուս, որ ուզում են հասկանան, սա իմ սեփականության իրավունքն է, այսպես իմ սեփականության իրավունքն է, հաստատված կադաստրի կողմից, հա, հա, այս հիմա ցույց տամ, սա ես դուքում եք դիմել։ Ես դիմել եմ, ասեմ, ես դիմել եմ բոլոր պատգամ մարմիներին, դիմել եմ, ասեմ, վերահսկողության կոմիտե, դիմել եմ ազգային ժողով, բոլորին դիմել եմ, ում գիտեմ, դիմել եմ մարդու իրավունքներ, բոլորին դիմել եմ։ Տեսեք, այստեղ կա մի յուրահատուկ ուրիշ փորձագետի եզրակացություն, սա է սնիպի հիմնական հեռավորությունը եւ լույսը։ Հիմա ուզում եմ հասկանամ, իրենք ունեն փորձագետների եզրակացություն, ունեն սա, ես սա տարել եմ, տվել եմ քաղ,
տեսչուն իրենք չունեին սա։ Նույն այնուսն եմ տարել տվել, հետո ինչ որ ստանում եմ, տալիս եմ իրենք չունեին։ Թեպետ քաղ տեսչունը, ասեմ ձեզ, այն ժամանակ էլ, որ 2 տարի առաջ կասեցրել տուգանել էր, խախտումները գրել էր, մի քանի օր առաջ եմ եղել իրենց մոտ, իրենք նորից եկել են այդեղ տեղում, իրենց զգուշացրել են, էլի տուգանել են, կասեցրել են, բայց չեն կանգնում, մարդիկ աշխատում են։ Հիմա իրանք մոտ փորձակնություն է գնում, ինձ խոստացան, յանի 2 օրից պատրաստ կլինի, չգիտեմ։ Արդեն 4 ամիսից ավել է քաղ շին կոմիտեն, ոչ թե տեսչունը, փորձակնություն է անցկացնում, չգիտեմ։ Այսինքն ես ասում եմ, իմ տունը վթարային, ինձ քանդել են, ինձ սպանում են, իրանք սենց ասած փորձակնություն են անում, էլի թողանեն, աստված իրենց է։ Սա տեսեք, ցույց եմ տալիս այս ամբողջը, այս մարդկանց։ Հիմա ձեզ ցույց կտամ իրենց նախագիծը։ Նախագծի մեջ ուրեմն կա 8.5 մետր են թողել, որ պետք է հեռավորություն լինի, հələ իրաց ասած, բան գծագրությունն եմ ասում, 8.5 մետր, բայց հիմնականում հիմքը փորել են 6 մետր 30 սանտիմի վրա։ Բալկոնները գալիս են իմ տան մեջ, 2.5 մետր էլ էտեղ, մնում է 3 մետր, ասինք իրեն գալիս են, մտնում են իմ տան մեջ, ասինք 8.5 գրել են, 2.5 մետր առաջ են եկել։ Առաջին խախտումը սա է, հիմա ուզում եմ այդ տեսչության ասեմ, մեկ, քաղշին կոմիտեին ասեմ, 2, հա, հլա էլ մենակ ես հարցին թողնային։ Մյուս հարցս, որ հեսա կտեսնեք, էստեղ գրած է, մանրամասն չափել է մարդը մասնագիտական եզրակացությունը, հիմա ես էլ թող դատավորը պահանջել ասա, թե չէ, չգիտեմ, ու միանգամից նյութապաշտության մեջ եմ բանալել։ Նայեք, որ էստեղ ընդհանրապես արև չեմ ունենալու, իմ ճակատային մասը, այս որտեղ որ այդ մի 2 պատուհանա, որ կարելի ասել լուսավորում է իմ տունը եւ իմ մշակութային ասեմ կենտրոնը, չթվա մենակ տունը, հիմ դրված օրվանից իմ տունը 30 տարուց ավել է ծառայել է իմ ազգային խմբերին եւ իմ խմբերին, եւ այստեղ եթե իրենք արժեվորում են իրենց նյութերը, տոկոսով են վերցրել, ես կասեմ թողա որևից է մեկ, այն երաշխությունը, այն ուրեմն ստեղծագործական աշխարհը, որ ես արարել եմ ու հանում եմ միջազգային հարթակներին, թողա որևից է մեկ արժևորի եւ գնահատական տա։ Եվ կուզենամ այդ դատավորը այստեղ հաշիվ դնի, ինչ արժի, եթե ես գնում եմ իրենց գյուղ կամ ինչ-որ մի շրջան, մի տեղից բանահավաքությամբ զբաղվում եմ, բերում եմ մի հատ մարգարիտ, երկ կամ պար, մշակում եմ ու հանում եմ ասպարեզ, ինչ գին է տալիս։ Եթե գգա այդ դատավորը, եթե նյութով է նայում կյանքը, ուրիշ խնդիր է։ Եվ իսկ իմ համար օրենքը գիտեմ, որ բոլորիս համար հավասար է, հա։ Սա այսպես, ուրեմն այս օրենքների բաների հետ կապված։ Մեր օրենքը բոլորիս համար հավասար է, բայց ես տեսնում եք դուք հավասարություն։ Չէ, ես չեմ տեսնում հավասարություն, ես այստեղ բացի կարող եմ ասեմ, ես չգիտեմ, մի գուցե ես հիմա, քանի որ իրանք եզրակացություն են տվել նյութի, ոչ թե սենց ասած օրենքի, այլ եթե օրենքի տար, ես այլ բան կասեի, բայց երբ որ ավետարանն էլ ասում, գիտեք, նույնը ջան, ասում է, վկաներով խոսեք։ Եղբայր, եթե ես հանցագործ եմ, դու իմ հանցագործությունը տեսնելով կամ չգիտեմ ինչա վարույթ վերցրեցիր, ոնց կարելի է, այն մյուսը մի հատ ինչ-որ փաստաթուղթ տա բերում, դու դա եզրակացում ես, հիմք ես դնում ու ինձ չլսելով հանդերձ ուզենաս որոշում կայացնես, ինչի համար, բայց այլ ինչի համար վերցրեցիր վարույթի, ու ինչ-որ բարեր ես գտնում, բաներ ես գտնում արդարացման, դարդարացում չի, իմ համար արդարացում չի, իմ համար արդարացումը օրենքն է, իմ համար արդարացումը, որ երկու կողմերին պետք է լսես ու նոր եզրակացություն, եզրակացության հանգես, ասենք ավետարան էլ ասում, չէ, ում շատ եմ տալիս, նրանից շատ եմ պահանջում, ում քիչ եմ տալիս, նրանից քիչ եմ պահանջում, դու ասված այդ մարդիկ շատ փող ունենան, հնարավորություն ունենան, եթե հայ են, էլի ես չեմ զլանում, բայց այդ չի նշանակում, եթե իրենք շատ գումար ունեն, գնացել են 10 հոգի մարդ վարձել են բերել ու ասենք 10 հատ փաստաթուղթ են դրել, որ իրենք զորեղ են ու ճիշտ են, չէ, իսկությունը հանցագործության մեջ է, դու կարող ես մի հատ կետ բերես, հա, ու ասես դա ինչ որ դու բերել ես, քո հնարավորություններն ես օգտագործել, եղբայր, այսինքն փողասիրության մոլուցքը վերածել են հանցագործության, միանշանակ, միանշանակ ես ասեմ,
Եվ հետաքրքրինն ամեն օր աստիճան գալիս են ոստիկանությունը զանգում եմ թեժգից գալիս են իրեն կասես մեն նորից գնում են այս մարդիկ իրենց գործ են անում։ Դուք պատկերացեք այդ մարդիկ ինչ են արել։ Եղել է տարբերակ որ այդ նույն որոշման ժամանակ եթե դադավորը լսում է ինձ ու կուզենա լսի, որոշումը կայացել որպես օրենք, որպես հարգանք մեկը մյուսի նկատմամբ, բայց իր որոշման ժամանակ այս մարդիկ փակել են իրենց դարպասները ու գործ են արել։ Հիմա ես ուզենամ հասկանամ դա ինչ է նշանակում։ Հարգելի դադավոր, հասկանում ես, դու որոշում ես արել, բայց այս մարդը քո որոշումը կներ ես թքածա ունեցել։ Այդ պահին եղել եմ այդ ինչ որ խոսում եմ, փաստերով եմ խոսում։ Եղելա ոստիկանը կանգնած, եղելա գազկից մարդի կանգնած, ասում են, ի՞նչ անենք, Անդրանիկ Սարգսակյան, մենք չենք կարող մտնենք իրենց ներս։ Ասում եմ, եթե դու պետական մարմին ես, չես կարող, դու սանձես ես մարդկանց, բայց ես ինչ անեմ։ Անկեղծ ասած, ինձ միշտ ասում են, ով ա Տերը, ով ա Տերը, ես հասկանում եմ մի բան, եթե իմ երկրում ես ապրում եմ, իմ երկրի Տերը իմ օրենքն է, իմ երկրի Տերը իմ սահմանադրությունն է։ Իսկ եթե մի հատ էլ տիրոջ եմ նայում, Տեր իմ համար արարիչն է, որ արարել է այս ամեն ինչը։ Բայց չէ որ հետո մեկ էլ մի բան կա, ուրեմն ջան, ասեմ, եթե իրենք մի փոքր 5 հատ տուն են գնել, 5 հատ տուն են գնել այդ տարածքներով, այսինքն ո՞նց կարելի է նույն քաղաքաշինության նորմեր, քաղաքաշինության այդ հասարակություն, այդտեղ մոտավորապես ասեմ ձեր մի 6-700 տնտեսություն է ապրում։ Սա բակերը զավթել են 12 հարկանի բնակարան է կառուցում, այն էլ այնքան է ծառաբերած, որ տեղ չկա տեղ բան։ 100 կամ ավելի կարելի ասել մի ընտանիք պետք է տեղ էլի ապրի։ Ո՞վ է այդ հարցին լուծում տալիս, ինչքան կանաչապատում կա, հրշեջի հետ կապված, որ ոչ մի բան, ես հիմա երևի համարենք, որ ամեն բանը սուտ եմ խոսում, ես ուզում եմ այդ մարդիկ տունջ կառուցեն եւ այլ վատ մարդ եմ, դե հիմա ես ասում եմ, կա մեր երկրում մի հատ որ քաղաքաշինության կոմիտեն է, տեսչական կոմիտեն է, հրշեջ, թող 3 հատ հրշեջ բերեն այդ բակում, 3 հատ էլ շտաբողության մեքենա։ Եթե իրենք կարողանան, մեր տունն էլ վարվում է, այսպես, թող իմ տունը վարվի օրինակի համար, հա, իրանք սա ուրախանան, հա, երջանկանան, իմ երեխեքին մենակ բան չլինի, թող ես էլ մեռնեմ, թող այդ հրշեջ մեքենաները, այդ շտաբության մեքենաները գան մտնեն, տեսնեմ կմտնեն այդտեղ, թե դուրս կան։ Ուրիշ բան չեմ ուզում, օրենք իսպես չի, հիմա օրենք չեմ ուզում։ Ես հա, ես ուզում եմ, Աստված կարոտ բայ, մի հատ ուրիշ բան կա, թող գան հիմա մտնեն, ուրիշ թող չգան, այդ լոլոները թող չկարտան ես։ Ես ինչա բերում եմ, սա որ գրում ենք, բերում ենք, ամիսներով բան են անում, այն որ ասում է, այսինքն փորձակնություն է, ես, հետո վերջում ինչա դառնում, շենքը սարքեցին բրդար, այդ իրավունքն էլ այդ մարդը չունի որ քանդի, վերջում կարող ասեն Անդրանիկ Սարգսակյան, դա ճիշտ էր, բան էր, բայց ո՞նց քանդենք, մարդի կարը ո՞ս թե պետք է օրենք լինի, պետք է քանդես, բա հանցագործը ինչի համար է հանցագործ։ Ինչ եք իրան հնարավորություն տալիս, ինձ չէ, եթե օրենքը մենակ հանցագործին է տրվում, ես ո՞վ եմ, կամ ես ինչի համար եմ ես կամ փողերց ասում, ասա թող ասեն մի անգամից գային ասին, տունդ հիմք չունի, տունդ անօրինական է, 30 տարի ապրում եմ ես, տունդ չի կարելի էստեղ լինել, վերջի վերջով այդպիսի բան էլ կա, չէ՞։ Եթե մարդը միտեղ ապօրինի, ոնց ասեմ, անօրեն ապրում է, մարդը ուզում է այդ մարդուն այդտեղից հանել, օրենք կա, կարգ չա, չէ, կարգով պետք է անեն։ Դե թողային կարգով ասեն, գիտես, այդտեղից պետք է դուրս գաս դու, որտեվ քուտունը որ կառուցել ես, այդտեղ համապատասխան չի, պետք է դուրս գաս։ Բայց լավ, նաև մշակութային կենտրոնը, մշակութային կենտրոնը իհարկե այսօր չեն տալիս, որ չեն սիրում մեր մշակույթը, չեն ընդունում մեր մշակույթը։ Ոչ թե չեն սիրում, այո, ես կարող եմ ասեմ, տարիներ առաջ մի հատ էլ էլի ասեմ, նովա հյուրանոց կար, կառուցում էին, էդ էլ ասեցի այսօր հանրային հեռուստատեսությամբ, հիմա էլ ասեմ, կառուցեցին, ես ձայնս բարձրացրեցի, որ ախպեր ջան, ինչու եք 600 տնտեսություն, դուք ճշտամի դարձում ձեր պետությանը, եթե բարի եք անում, եթե համաչափան նորմեր համապատասխանում եք, կառուցեք, իսեր ասում, ես ասում եմ, ես չեմ սիրում իմ հայրենիքը, ես կեղծ հայրենասիրություն եմ քարոզում, չէ, իսեր ասում, ես կարող եմ ցանկացած երկիր գնամ, վարդի նման ապրեմ, ես 3 տարի ես ստրեսի մեջ, ես տեղից չեմ գնում, ես իմ տարը 3 տարեկան երեխային գրկում եմ, ասում եմ, ինչ, հիմա թուրքն է իմ տունը քանդում, երեխու սպանում, թե հայը, ես ուզում եմ դա էլ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ, ես երկիրը այսքան կոտորածից, այսքան բանից հետո պետքա զարգանա, բազմանա, թե ստիպում են գնանք ստեղից, հիսեր ասում, գնամ, ես խնդիր չունեմ, բայց
ես ուզում եմ հասկանամ օրենքը կա գործում է թե չէ։ Երբ որ ես այս 30 տարի ինչ որ ծառայել եմ, բոլորին լավ են ճանաչում։ Մի հատ իմ բերանը բացվելուց այս սա երեկվա երեխեքն են սա ամոթել ասել։ Այդ պետական կառույցները պետք է ներողություն իրար անցում անային, բայց հիմա ստացվում է որ ինչ որ մեկը կա ձեր ասածի նման նույն մեխանիզմն է գնում։ Դրա համար եթե այսպես է, երկիր, պետություն, պետականություն, հասկացողություն չի լինելու, այս ազգս պետք է հայոց հասկանա, որ երկիր, պետություն, պետականությունը կապ չունի իշխանության հետ, մեկ է նյութապաշտության։ Ձեր անձնական քավոր սաներ ես էլ ունեմ, իրենց թվում է, ես չգիտեմ ում զանգեմ կամ զանգի չբանը, հետո ասում, որ ձեզ հարգում են, ինչ չեն հարգում։ Ինձ էլ տեղեկ ասում են, այս բանը սենց, այս բանը սենց, բայց այս բանը սենց, դրանից պետք է վերանալ, իշեր ասում, եկեք վերանանք, հասկանանք, այս երկիրը կունենա ազգային մտածելակերպ, ազգային մոտեցում, այս հող ու ջուրը մեղ կա, մեղ, հասկանում եք, ես կարող եմ ելեմ ասում, ցանկացած պահ այստեղից դուրս գամ, խնդիր չունեմ, թող մտածեն այս մարդիկ իրանք միլիոներն են սարքում, փախնեն գնան, ասում եմ, թե հիմա թող իրանք բերեն, երեք մեքենա եմ ուզում, հրշեջ մեքենա կա, երեք էլ շտապողություն։ Այսպես հոգեբանորեն ձեզ հասցրել են այն վիճակի մեջ, որ դուք չեք ստեղծագործում։ Չէ, ես հիմա տեսեք, ես հիմա անհարմար եմ զգում եմ, հիմա ամբողջ աշխարհ ինձ նայելու է, գիտի, ես հենց չեմ բարձրացան այն մարդկանց, որ ամբողջ միջազգային հարթակներում որտեղ ելույթ եմ ունեցել, ինչ պատվով գրել եմ բերել, ինչ եմ ներկայացրել, հիմա մարդիկ, որ հասկանասեց, ուղղակի, ուղղակի կասեն, արի մեր երկրի մեջ քեզ տեղ տանք, ախպես ստեղծագործի։ Ամ միգուցե մեր կառավարությունը չի հասկանում ում հետ գործ ունի։ Չէ, մեր կառավարությունը չկա, մեր կառավարությունը կա անձնական ներ, հիմա սու դադարանով գնա հարցին լուծում, դու ի՞նչ դադարանով հարց լուծում տա։ Մինչև դադարանին հարց է լուծվելը, այս հարց արդեն կա, բերեք այս օրենքն է, ձեր գրած կառավարության օրենքն է, բեր համապատասխան մարդկանց ասա, մարդն եկել է քեզ, տեսել ես այդ մարդուն։ Բառանց ես, բայց ի՞նչ ես գրես օրենքը, ո՞ւմ համար։ Չգիտեմ, ես չեմ հասկանում, ու նոր սրանից հետո սկսեինք, այդքան բանից հետո իրանք սա չէին արել, ուրա թողան մեր Բաքու մի հատ ման գան, եթե բան բարեկարգ Երևան կա, ուրա իրանք, տեսել են պլակատներ կա, ինչ կարգի այստեղ կառույց է գնում։ Երբ եկան մերժելու նախկիններին շատ խոստումներ էին տալիս, չէ։ Դե բնական է, ով գալիս է մեկի վրա, որ ասում է գորում է մեկին, չգիտեմ, բայց ավետարան ասում է մարդիկ պետք չի ներկա նախկին խաղալ, պետք է խաղալ մի ազնվություն, ազնի պետք է լիներ, ազնիվ ապրել, ուրեմ կաստեր, թե ներկան, թե անցյալը, հանցագործ մարդը տարբեր ժամանակաշրջանում կամ հատվածում ինքը հանցագործ է, այդ հանցագործ ասում ավետարան ասում է գողություն անում ձեռքը կտրի կցի, հիմա բերել էի տվել, որ ձեռքերը կտրեին կցեին, չկտրի կցին մարդիկ, բերեցին նորից գցեցին իմ ջանը, մի հատ մեր ժողովրդական ասացվածներից պատմեմ, էլի որ հետարքիր էլի, բանը մեր սասունցիների մոտ մի 2-3 հարկանի տուն է կառուցում, անթադ գալիս է գողը մտնում է տուն, մեկ էլ բանը հերու տղա որոշում են, հայրու տղա որոշում են գողին բռնեն, հիմա բանը հայրը ասում է տղային դու բարձացի վերևի հարկ, ես կմնամ ներքևի հարկ, տղեն ասում է չէ, այհեր, ես կմնամ ներքև, դու մնա վերև, մնում են հտենց, նայում են, հսկում են, որ տենան գողը կմտնի, հետո տուն գողություն անել, ու հտենց ստացվում է, որ գողը մտնում է տանը, գողը որ մտնում է, տղեն գողին բռնում է, գողին որ բռնում է, մեկ էլ տղեն ձայն է տալիս, այհեր, այհեր, ասում է, գողին բռներ եմ, բարբարով հիմա պետք ասեմ, ասում է, դղա լավոս կող թող, ասում է, բաբո, ես այհեր, ես գողին թողում եմ, գողը ինչ չի թողում։ Հիմա հասկանում ես, այդ հանցագործ գողերին տվեցին իրանց, փոխանակ այդ գողին, հանցագործին, այդ օրենք չհարգող մարդկանց բռնեն, տանեն համապատասխան, չգիտեմ, խոսեն, ինչ կասեն իրանց խնդիրն է, հետել ասում ավետարան, ամեն մարդու հետ խոսա իր ալեզով, կան մասնագետներ խոսում են, թող խոսեն իրանց հետ, հիմա իմնա, ուզում եմ հասկանամ, ինչ անենք, ոնց անենք, ես էլ չասեմ, որ հետել ասեմ, նույն այդ շինարարը, անկեղծ ասած շրացրանից եմ շատ վրթոված, նեղված, ջղայնացած, ուրեմն չէի ուզում ասել, բայց ուրեմն ինձ մի հատ SMS է գրել, ոսկե ձկնիկի պատմություն է, ցույց կտամ, կտեսնենք, իբրեթե ձեռ է առել, առակներով իմ հետ խոսում է, դե ուրիշ հայհոյանք չի կարող տալ, բայց ավելի լավ է հայհոյանք տաս կամ մի հատ ծեծես կամ խփես,
դա ավելի լավ է, քան թե ինչ-որ իմ կարգի, իմ որակի մարդու հետ, այնտենց ասիք այդ ոսկե ձկտիկի հետ կամ այտենց բանով, առրակով խոսա, իհարկե բանը ջիվանին ասում այն բանջարս քո հանջարի վնա չի, եթե հնարավորություն ունեք գողացել եք մի քանի դրամ փող, այդ չի նշանակում, կամ պարտքով փող եք վերցում, խալխիտ ունեք, քանդեք ձեր համար փողեր աշխատեք, այդ հետո կպատրվեք։ Ու ուղարկելա ես ու իմ պարավը, յանիմ իմ կնիկը, իմ ընտանիքը, պարավ եմ 33 տարեկան, ոսկե ձկնիկ եմ գնում, բռնում, բերում, չգիտեմ, գիտեք պատմություն թե չէ, հետո ես ապրում եմ ախորի մեջ, այտենց ինչ-որ բան, իմ պարավը հենց անում դառնաթաքույց չի ստացվում, ես էլ մնում եմ նույն այդ տաշտակի մեջ, այդ ախորի մեջ պետք ապրեմ, ասինք եթե ես բանահավակությամբ եմ զբաղվում, ես ազգային երգեր եմ երգում, ես ազգային երգեր եմ մշակում, եմ պարերը կամ այդ տարազները, ստացվում է հայ մարդու այդ էթնիկ ասած հասկացողությունը, այս ասելիքը ախորն է։ Դուք հասկանում եք ինչ ձևի, ինչ ձևի բանա վիրավորանք ա տվել ինձ, որ ես չեմ հանգստանում դրանից, ու ես հիմա վարչապետիներն եմ ասում, տո դադավորին եմ ասում, չգիտեմ քաղաքապետիներն եմ ասում, եթե դուք իրական հայ եք, իրական հայ եք, ուրեմն ես հարցին պետք է լուծում տակ, ինձ ոչ մեկ իրավունք չունի ախորում ասի ապրի, հասկանում եք, ես կգնամ ուրիշ հələ ծայրահեղություններին, ու ինքը պետք է բերի այս օրենքները, ես ուրիշ բաներ եմ ունենում, պետք է բերի այս ամեն ինչին, սենց հատիկ-հատիկ դնի հարցին լուծում տա, եթե չէ այս ամեն ինչ իմ համար այսպես ասած սարկովի բաներ են, ես այդ վաղուց եմ տեսել, ես չեմ գնացել եկեղեցի, հանուն ես չեմ ծառայում այսօր, հանուն ես նույն կարգավիճակի այդ հյուրանոց է, որ կառուցում են անարդար բաների համար, իմ ընտանիքը աշխատում էր, իրեն հանեցին գործից, հանուն այդ այսպես ասած անարդար բաների համար, հասկանում եք, իմ ընտանիքին, իմ տիկնոջը գործից հանեցին, որտեղ էր աշխատում, ոստիկանություն, ժամանակում աշխատում էր ոստիկանությունում, իրեն չթողեցին, որտեղ ես բարձրաձայնում էի, որովհետև այ նույն վիճակն է, անօրեն շինարարություն եք անում, հյուրանոց եք կառուցում, իսկ ներկա վիճակում եթե հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, չեն հանդիպում, ոչ մեկ չի, եթե հանդիպեք, ինչ հարցում եք, եթե հանդիպենք, հիմա ուղիղ ասեմ, ես հիմա ասեմ Նիկոլին, ես երբ որ Նիկոլի հետ շատ ժամանակներում եղել եմ, Նիկոլին մյուսներ, միշները, հա, մենք եղել ենք, երբ որ օպերայում գնում ենք այդ մյուս մարդկանց հետ խոսելու կամ կարելի ասել արդարությունը քարոզելու, պայքարելու, էլեկտրիկ Երևան, բան Նիկոլը փաթաթում էր, Անդրանիկ Սարգսակյան ջան, քեզ նման տղեկ եմ պետք, ես այդ տղեն եմ, մնացել եմ նույն մարդը, չեմ փոխվել, Նիկոլն է փոխվել, ես չգիտեմ փոխվելա թե չի փոխվել, չեմ ուզում, ողորմածիկ տատիս ասում է, չէ, ավետարան ասում է, մինչև ձերքովը չբռնես, աչքովը չտեսես, մեղք մի արա մարդու վրա, ես մեղք չեմ ուզում անեմ, բայց եթե ես հարցը լուծում չստանա, ես հասկանում եմ, որ իրենք են և իրենց օրենքն է, էլ եմ ասում, ու իրենք են սարքում, դե այստեղ մեղկանելու հարց չի, երեք տարի լարված վիճակ, ես չեմ ուզենա ասենք այդ բանով, իսկ ես ուզում եմ ասեմ բանը Սաշուն Միքայելյանը, մի սա գիտեն, ասենք ով չգիտի, ես նույն մարդն եմ, մնացել եմ իմ ֆորմայի մեջ, իմ անելիքների մեջ, ապրում եմ այտենց, սաղ ասեն այտենց, ես այդ տղեն եմ, հելայլի բաներ կա, չեմ ուզում ասեմ, եվ ես հանգիստ մարդ եմ, ուզում եմ իմ առումով, անկեղծ ասած նստեմ, ինձ աստված տվել այս, արարեմ, ստեղծագործեմ, ինչքան աստված ինձ կյանք ա տալիս, ես ապրեմ այդ արարչով գործան մեջ, ինձ այդ նյութը, այտենց չթվա, որ մենք նյութը չգիտենք ինչ բանը, մենք նյութ չենք պաշտում, ես նյութի կարի շատ ունեմ, որտեւ ինքան ստեղծագործական բաներ ունեմ անելու, բայց գերի չեմ, մինչև այսօր ոչ մեկը ասեմ, ինձ նյութով չի գնել, ու չի էլ կարողան, այդ էլ ասեմ, ես ունեմ իմ ընտանիքը, իմ երեխեքին, իմ չգիտեմ խմբերին բանի, որ աշխարից ամենի սեն չգիտեմ վեր եմ դասում ու բան, փառք ասում, ես ապրում եմ դա, իսկ մնացածը էլ եմ ասում, չգիտեմ իրենց գործնա, ես չեմ ուզում հələ, եթե այս կարգերը բան կա, ես արդեն հեսա կդիմեմ բոլոր դեսպանատներին, պարզ ասեմ, բարձրացնեմ իսկությունը, կդիմեմ, դիմեմ ավելի հետաքրքիր տեղեր, կամաց կամաց, եթե իրենք ընդունում են սա ճիշտ է, ուրեմն թող մնա այդպես իրենք ձևը, արվեստագետին հասցնեն այն ու այն վիճակին, որ նա թքի թողի հեռանա, վետա դուրս գալիս, ինչ ասեմ, ասում է երկով հասկացրեցի չեղավ, տաղով հասկացրեցի չեղավ, խոսքով հասկացրեցի չեղավ, բայց ու արդեն ճարճ կա, վերջի վերջով ներողություն, մարդ ես էլի, մի սու արուն ես հո,
Ինչքան կարող, հիմա էլ եմ ասում, ես կարող եմ մենակ լինեի ոչ մի բան, բայց այսօր ես էսենա իմ 3 տարեկան կամ 11 տարեկան, 9 տարեկան երեխեքին բոլորը Աստծո կողմից տրվելիք իմ համար համշնորեն, համ ոնց ասեմ, տաղանդ են, գեն են, այնց նշտեմ, որ ասում ասում զտարյուն հայ թողա, ով ծանոթի թողա ծանոթանա, իմ կենցաղի հետ կապված, ասենք շատերը գիտեն, կամ այդ տունը, որ ասում եմ տուն, մշակութային կենտրոնա, թողան տեսնեն, ախպեր, ես խնդրում եմ, ասում եմ եկեք, նույն Նիկոլ Փաշինյանը թողա այսօր կանգնի մի հատ իմ տան մեջ ու գնա, նույն այդ դատավորը թողա կանգնի իմ տան մեջ գնա, թող քաղաքապետը գա կանգնի մեր տան մեջ գնա, եղ ու ինչ արել, երբ որ իրանց պետք էր ընտրության բանին, կամ ասինք ուրիշ հարցերով, մենք իրար հետ ենք, ինչ խնդիր կա։ Հոտը պետք է բան, հովիվը պետք է լինի, հոտի է թե չէ։ Դե մեր մշակույթի գործիչներին հիշում են միայն այդ օրերին։ Այո, հետ էլ ասեմ, եթե գալիս է պահը, որ արդեն խնդիր է, մշակույթի գործիչները պետք է ներկան հայրենասիրության մեջ, չգիտեմ, նվիրման մեջ, քարոզի մեջ, բայց երբ որ գալիս է իրական հարցի լուծման մեջ, չկա։ Եղբայր, եթե ես սխալ եմ էլ իմ ասում, եկեք ինձ դատեք, հասկացրեք, Անդրանիկ Սարգսակյան ջան, քեզ սիրում, հարգում ենք, ընդունում ենք քո գործունեության մեջ բանին, բայց այն բաներ կա, հա, ասում ա, այստեղ մի քիչ բան կա, հլը դու ճիշտ չես հասկացել, կամ ասենք ճիշտ չես ընկալել, այսպես ա պետք, հետ էլ ընդունեմ հասկանալ, բայց դրել ես տունս քանդում ես, հասկանում ես, 20 մետր հիմա, ոնց ասեմ, 20 մետր կատլավան ա փորել, 1 մետր հեռավորության վրա, 1 մետր հեռավորության վրա, ու ասենք ամբողջ տունը վթարային ա դարձեջակ, ասում են, այդ ոնց եղավ, եղբայր, թող արեկեք, բացատրեմ ձեզ, այդ նկարանում ունեմ, այդ էքսկավատոր ասեմ, տրակտոր ասեմ, իրա կոշը, 6 ամսից, մի տարից ավել տեղ աշխատել, ամեն մի հարվածը, ինչ ծնցումներ ա բերելու իմ այդ կապիտալ Սարգսակյանը, հետով ա դրան բանանը, հիմա մասնակետներն են բերում, ասում են, որ պետք ա կամաս, կամաս, պետք ա այնտեղ հենարաներ դրվե, բանարե, ոչ մի բան չի արվե, ոչ մի բան, կամ այդ տարածքը, որ 4 տուն ես գնել դու, ընդհանուր ահագին կանաչապատված բան կա, այդ ով ա ձեզ տենց իրավունք տվեց, որ սաղ բակերը վերցնեք, հա, այդ ինչի ինձ չեն տալիս, ես 1000 անգամ դիմել եմ շատ հարցերում, նույն կադաստրին, նույն քաղաքապետարանին, բանը ասում են, դեղ համադրում կա, դե ընդեղ 135 քառակուսի մետր հող կորած գնաց, բայց այն մյուսը գալիս է, ոչ մի բան չկա, ոչ համադրում կա, ոչ ինքնակամ կա, ոչ մի բան չկա, այսինքն ոչինչ չի փոխվել, հա, չի փոխվել, իմ համար կոնկրետ չի փոխվել, ես հիմա ձեզ ասեմ, ունեմ նկարած այն նախկինների հետ կրիմներ ես էլ, որ վիճաբանում էի քաղաքապետարանի ծագածքի աշխատողների հետ, ոստակաների բանի, հիմիկվա կադրերն էլ կանեմ, շատ բաներ ունեմ, ես այն ժամանակ գրեցի, ինչու է հայ մարդը լքում հայրենիքը, այն ժամանակ, հա, բայց եկան ներկաներ, որ պետք է, հիմա ես ասում եմ, ոչ թե այդ ինչի համար, հիմա էլ ասինք եկել այն բանը, որ ոչ մի բան չես կարողանես, գնա դադարան, ինչի գնամ դադարան, եղբայր, դադարանը թող գա իմ մոտ, որտեմ տունս պաժարանգ է, արի մի հատ նայի, եթե բանը ասա, քեզ չի հասնում, պետք է հանգես, մեռնես, դու սխալ ես ես երկրի մեջ, դու որոշել ես այդ մարդը 5 հնարավորություն ունի, 10 հատ փորձագետ է վարձել, ես էլ մի հատ եմ վարձել, կապետարանն ասում է, բան, կապետարան անգիր կարող ես անես, բայց մանանախի հատիկի չափ հավատք ունենար նա, հա, հիմա ես ուզում եմ հասկանամ, անգիր առած ինչ-որ բաներ եք ուզում մարդկանց խաղեք, խաղալով սպանեք, ես չգիտեմ, ներջան, անգեց ասած, չի մանում ինչ ասեմ, ոնց ասեմ, եկան արդեն, այսօր են, հա, այսօր զանգել են, ինչ է, զանգեցի նոր էլ էդ քաղ տեսչուր, ասում Անդրանիկ ջան, գրել ենք, տուգանել ենք, այդ խախտումների բան, ասում դե ուրա որոշումը, տվեք, էլի, տվեք շուշուտ տանեմ, ասեմ էսա, կամ ասենք, եթե հանցագործ է, պատկերացեք, մտել է տան մեջ, քանդում է տունը, արմատուր եք եկել, ոստիկան եկել է կանի, ասում դու տան մեջ քանդում, ինչի՞ չես բռնում տանես, ասում է, իրավունք չունենք, արձանագրում գնում, ասում ոչ թե, ասում եմ, սա իմ տան մեջ նա մտած գործանում, եղբայր, եթե ես մտնեմ քո տան մեջ, չես հարցնի, ինչ ես տարել, ահազանգ չես տա, արի բռնի հանցագործին տար, ասում հարցրա, ինչ ես մտե տան մեջ, ու պատկերացրու, այսքան ժամանակ ոչ մեկ,
Ոչ մի բան, ասենք նշանակում է, որ դա ինչ որ մեկ, որ ասում եք, այս իշխանավորներից մեկն է, որը իր համար թքած ունենա երկիր, պետություն, պետականություն կամ օրենք, կամ էլ ինչ ասեմ, մի այնքան մեծ փողեր ունի, բանկերից պարտ կարե, սա աղին բաժանելա, հա, այն, իսկ սրանք էլ հուդայի նման վերցրել են, կուրացել են, ամեն օր մեղք են գործում, Նեջան, հետո ասում են ես Աստված մեզ պատժումը, Աղեղբեր ջան, քրիստոնյա մարդ ես, դու մտածում ես, որ հոգիդ վաճառել ես դու, այն 5000 դրամների նման, որ կամ 10000 դրամների նման, սա հոգիները վաճառում են, հետո ասում են կառավարությունը լավ չի, իշխանությունը լավ չի, այն մեկը, չես, չի լավ չեն, շատ էլ լավն են, դու քո հոգին վաճառել ես, հարգելիս, հետո պահանջում ես, հիմա մեղք ես գործել, հիմա նույն է տարած կուվակ, կամ ես մարդկանց նայդ նույն իշխանավորները հնարավորություն են, տվեն դեղ ես իմովա իրանց համար, հա, հետ մարդը տարելա, բանկերից փողավերցրի, դրել ասաղի առաջ, սրանք էլ մուրարցել են, հետո ասում են, գիտես, նստած խոսում են, ասում են, դե հրշեջը չի մտնում ուտել, բա որ չի մտնում, առաջի ժամանակ կասեցրել էր, հիմա ինչի ես թողել բանա, ո՞նց է մտնում, նույն ձևով, տարի ու կես, ինչի կասեցրեցիք, եթե նույն տարբերակի, նույն ոճով ինքը պետք է կառուցվի, թևերն էլ բացած, ոնց որ Հայաստանն ու Ռուսաստան, Մոսկվա ինքնաթիռի թռիչ կլինի, բան, ինչի համար, կա օրենք, ես էդ էլ կանեմ, չեմ բերի այդ փաստաթուղթը գրած, քաղ շինության կոմիտեի գրած փաստաթուղթը իրանց տված, որ 40% պետք է լինի կառանչապատում, թողա որևիցե մարդ հիմա ինձ մոտ այդտեղ ապացի, որ 40% է կառանչապատումը լինում. Նկարչություններ են արել սկզբից, դրել են մարդկանց, խափել են, գնացել են. Չգիտեմ ինչ ասեմ, մնացած արդեն թող որոշի, ասում եմ, եթե չգան իրանք բան չանեն, ներողություն ունեն ջան, արդեն ուրիշ բաներ կանեմ ես։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։